Բարի երեկո կամ այն ժամը, որի ժամանակ որ նայում եք, չգիտեմ ես ինչ իմանամ, դուք որ ժամին եք նայում մեր հաղորդումը, որը կոչվում է Շինիր թե կարող ես։ Եվ այսօր մենք շարունակում ենք իմ ու Լյովի բաթլը, անցած անգամ Լյովը տեսակ գլխից ինչ բերեց, ես ու Սևակը հազիվ մի բան կարացանք անենք, իսկ այսօր Լյովը իմ պատիժը կկատարի, այսինքն իմ ցուցումներով ինչ-որ մի բան կսարքի, դուք կտեսնեք եւ այսօր ով է քեզ օգնում Լյով։ Բարի երեկո բոլորին, ովքեր մեզ հետևում են, ֆանում են YouTube-յան ալիքով։ Ինձ այսօր հյուրեր եկել Մագեչկան, իմ վաղեմի ընկերը, ով այսօր ինձ կօգնի, որպեսզի պորտը տեղը դնենք ազատ։ Կփորձեմ։ Okay. Իսկ ես հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Garage Mall-ում Ինկո մասնագիտացված խանութ սրահում եւ այսօր Լյով ես ինչ տենում ես քո դեմը եւ Մագայի դեմը դրած, այդ դրանցով դուք պետք է պատրաստեք ճոճաթոր։ Ճոճաթոր։ Որ տատիները այդ է պիտի պատրաստեք։ Ճոճաթոր, հասկացար ինչ։ Ասեմ ինչա ձեր դրեմը դրված, լամինատ, շուրուտներ, ինչ որ փափուկ բան, սոսինձ, մարկեր, իզոլացիոն լենտ, ճիշտ եմ ասում լենտ։ Հա, իզոլացիոն լենտ ու հրաչ։ Մի հատ է հրաչ ա դրած։ Ու հրաչ։ Հրաչ։ Հրաշ ջան։ Մի խոսքով կարաս ինչ կասես, կարաս մի բան անես դրանց։ Ես վստահ եմ իմ եւ Մագայի ուժերի վրա, իսկ թվում է վստահ ենք, մենք կանենք։ Դե որ տենց է, ես հայտարարում եմ 30 րոպեն գնաց։ Արի Մագ, արի հանենք երկուսով։ Այն կողմից բռնի, այն կողմից։ Չէ, ոչ, ես թեթևը կվերցնեմ։ Արդեն արդյունքը տենում եմ։ Լավ, всё, մի վարքան։ Լավ, ոնց է արդեն պատրաստ է, հա։ Հիմա մեզ պետքա Ես բան, գաղափար չունեմ կանոն։ Էսի պետքա կտրենք, կանոն։ Ասո կանոնը որտեղ է։ Կանոնի համար մի րոպե։ Հարթաչափը։ Լսեք ստե։ Հա։ Ամբողջը դու գիտես, Մագան չգիտի, ամբողջը ինչ կա բաներից, գործիքներից, դուք պետք է զադանյայով, այսինքն ես ձեզ հարց տամ, պատասխանեք։ Դե շուտ հարց տու, որ մենք Լավ։ Արի լսի հարցը։ Ուրեմն լսեք հարցը։ Պլասկակուպցի հայերեն տարբերակը։ Տափակաշուրջ։ Չէ։ Այո։ Արդեն սխալ է։ Տարբերակներ լսի։ Տարբերակներ ասեմ, թե չէ։ Ասա, Մագա ջան, հետաքրքիր է։ Հա, լավ, հա։ Տափակաշուրջ։ Հարթաշուրջ, շրթահան, թե անիչ։ Տափակաշուրջ։ Ճիշտ է։ Հարթաշուրջ ուրեմն։ Սխալ արդեն всё, արդեն պիտի անեք իմ պատիժը, մի հատ պատժեմ նոր կանոնը մանեք։ Ես էսի Լավ հանեմ։ է։ Չէ։ Շխմեսեն։ Всё, մի հատ։ Всё, գնա վեկալ, արի շուշ մի վեկալ։ հատ։ Վեկալ դու։ Բայց ես թեւս ստուլացավ, ես որ լինի, ես ինսուլտ Նայ, կտանեմ։ լսի, вот такая у нас стратегия։ Միշտ չի այդ պատիժը։ Հա, միշտ չի։ Այս պատիժի մասին ինձ ոչ մեկ չէր ասել։ Նայ, էսի ընդուս ուղիղ կայի։ Բայց Ինչ ես անում։ էսի պետք է գծեմ որ կտրենք հետո։ Բացատրի ինչ ես անում, լո։ Հիմա ոտերն են կտրում, ոտերը Բայց կտրում։ հիմա Ո՞վ ոտերը։ Չէ, նա ցե մարկեր չկա։ Դա իրա դու եք ես տվել։ Չէ, Այ թափանցիկ մարկեր տայ։ Չգրո։ Սև մարկեր։ Սև մարտեր չունեմ։ Լավ, արի մի կետ։ Էտա։ Ուֆ, այս ոտենք կտրելու։ Էսի հա։ Էտա։ Բավոց չկարողանա, կյանքում տեսել ես ինչ է այդ ճոճաթորը։ Ես չէ, բայց պատկերացնում եմ։ Բայց տեսնողներ եղել են։ Հա, բայց ախպերս տեսել ա ոնց են տենում։ Արի ստեղ։ Ախպեր ջան, ասեմ որ արդեն 4 Կյանք րոպե կարող անցել է է բանը դեռ ստեղից ժամանակից։ կտրենք, սենց կտրենք, ելխես մի հատ Հա, տեղից կտրում մի լավ, հատ տեղից։ Հա։ 4 րոպե մոտավորապես անցել է դեռ ժամանակից։ Մի խոս սրա մեզ, որ մը չանց դի բռնի։ Իսկ որ մի ոտը մեկից լեն հաստ ու բարակ լինի ոչինչ, թե լիտո կտալու է։ Չէ, Հիմա ձեր պատրաստածը, ձեր, ասենք վերջում դու ես փորձելու իդեր հա մագա։ պետք է նստես վրան։ Հիմա մեզ պետքա պարոն հաղորդավոր, մեզ պետքա բանը։ Էլեկտրական Մի դրել։ հատ բան որ Չէ, դրել չէ, սղոց։ Սաղոց։ Էլեկտրական Քանի սղոց։ որ դրել ասեցիր, հարցս դրելի մասին է։ Դավայ։ Պատասխանում եմ Մագան։ բայ Երբ է արտադրվել առաջին դրելը, տարբերակներ A 1960, G 1955, Z 1931 եւ F 1860։ Տացի։ Հիշի, չկա ո՞նց անցել ես։ Բան։ Հա, 50։ Ես ուզում եմ իմանամ հին բանա դրել, եթե նորա են 1000-ից մեկը ասեմ։
Հազա չէ։ Էլեկտրականը չի, այսինքն կարա հինը։ Այսինքն էլեկտրականը Ամենաառաջինը։ Ամենաառաջինը։ Եմը պապին ուներ գարաժը։ Ամենահին երկու թիվը։ Հա? Ամենահին երկու թիվը կասես։ Ամենահին երկու թիվը 1831, 1860։ 1861 1860 Դե տենց հեշտ խմեք։ Դավա։ Խմում եք, որպեսզի մի քիչ վինով ցած շարժ։ Հին արեստավորներ են, որ աղա ջան ձեր հաղորդումը նայում ենք թորներով, բաներով, ոնց որ երկարակեցությունը լինի, բարով վախտը լինի։ Շնորհակալություն Զարժան։ Ես հիմա հիշեցի Պուչուչին ու Բոյովին։ Այդ արեստավորների բանի վրա։ Բայց արի չհիշենք, մենք մեզանով խմենք։ Առողջություն։ Ողջ առողջ։ Բայց լավ բան։ Ձեր կենացը։ Ոայ։ Հիմա կարող վերցնենք։ Հա, հիմա կարող վերցնենք։ Հիմա նայ մագա, քանի Ես որ բայց դուրս եկավ, էլի հարցեր կտաս։ նայ, Հաջորդ Իհարկե։ տարբեր գեների կա։ Բայց բոլոր ունեն մեկ տարվա երաշխիք, այնպես որ տարբերություն չկա, որը վերցնենք, մեկը աշխատում է ու որակն լավն է։ Այս Էդի դրել է։ Այսի դրել չի, Չի էլեկտրական սղոցա։ էլեկտրական։ Դրել է էլեկտրական սղոցից չես տարբերում։ Բաբոս պատասխանեցիր ճիշտ։ Էս ճիշտ է։ Լավ մի ցայվի։ Լավ է, շուտ արագ։ Էդի պետքա միասնենք ընդ մենք ժամանակով ենք խաղում։ Ժամանակ էտը ձենգի։ Կար միասին։ Որտեղ։ Ես միասին գնա հենց։ Ոչ իման չսխմես։ Չսխմես կարող է կտրես ձեռդ, էլի։ Չգիտեմ։ Օպերացիա անես ձեռդ մի բա։ Կարաս։ Չէ, ես չեմ կարա, ես ինչ կարա։ Դե բռնի։ Կարաս բռնես։ Հա, կբռնեմ, բայց ինձ չվնասես, խնդրում եմ։ Հիմա նայ։ Էսի Ինչ պետք է կարամ նստեմ վրեն։ Չէ, բռնի։ Հա, ընդուս նստի վրեն։ Գնա ընդուս նստի վրեն։ Ապե կարող է սեղանը ջարդի։ Չէ, չի ջարդվի, նստի։ Նստի վրեն։ Ահա։ Всё։ Բերերի եպեք անելու։ Ոնց որ այն պիլա կինոյի մեջ են որ սղոցը գալիս է, այդ բենզինը։ Մագաս գուշ։ Ապե բարակ չի։ Չէ։ Լավ։ Մի քիչ հել որ առաջ տանք։ Ես թեթև եմ։ Հելն եմ։ Թեթևը ես եմ, թեթևը դու ես։ Լավ, ես էլ չեմ նստի, որտեղ նստած այդքան էլ հարկ։ Արի մի քիչ արի։ Լավ է։ Ինչ լավ բան է, բայց ես չգիտեմ։ Հերիքա, այսքան բարձր է լինում։ Բարձր չի, պետք է ճոճ։ Նորակառույց ես սարքում։ Նորակառույց, այո։ Կլինի, Առաջի ոտը մյուսներ ունենք։ ես կտրեմ։ Առաջի ոտը ունենք ազը։ Արի ես մյուսներն ես Այ կտրեմ։ մաքսիմալ կդրես Խնդրում գարդի եմ։ տակ կընկնենք։ Լավ։ Մեր հաղորդումը դիտում են նաև ոստիկանները։ Լավ, մի հատ խորհուրդ տամ, քանի որ ինքը ձեր սարկած աթոռը ինքը լավը չի լինելու, պալյուբոմու ճոճվելու է։ Կարեք սովորական աթոռ սարքեք, պրոստը։ Ավելի չունի, ուրեմն ես իմ Արա մեջքերից կատակը կտրեմ։ նորմալ ճոճաթոռ իմ համար։ Այսինքն սովորական աթոռ, հա։ Ապա աթոռի նման լինի, գոհ եմ ապա։ Ահա։ Էսից է։ Այս փոշին մաքրելու ենք։ Հա, հետո։ Բայց Հիմա նա եթե սովորական աթոռ այսինքն պետք է մեջ ունենա եւ նստած։ Ապա ճոճաթոռ սարքի։ Հա, ուրիշ բան էր ասում ես։ Հիմա այսինքն կողմնորոշ Կատակ, արո, հումորի մեջ մարդ է, սարը կատակ ընկան։ ես կատակ չեմ ընդունում քեզանից։ Բռնի էսից կտրենք։ ինչ ուժեղ ես, յո։ Հա, իրոք։ Սա ես եմ ոնում ապրում, բագայ կենք յուր կանչը։ Ագա մի բանով օգնի։ Հիմա մեկ բան եմ ուզում հարցնել։ Ով աճ, անկապ, առանց նայելու, անհավասար, ծուռ, էս ինչա։ Կարևորը վրան նստես մի հատ սենց ճոճ գա։ Հա, էլի լավ, բացատրի ինչի համար են այդ երկու մեծ կտորները։ Այս երկուսը։ Այդ երկուսը մեծ կտորներ չեն, ես ասեմ։ Չէ, նայ։ Էսի բանն է, նստարանն է։ Հա, Հասկացա՞ր։ հասկացա։ Հիմա մի հատ է պետքա դարոշկա կտրենք։ Փոքրները երկու հատ կտրենք, մխենք իրար վրա, փոնիկը ճոճ։ Չէ։ Հա։ Ո՞նց։ Այմա Ո՞նց է ճոճվել։ Ճոճվելու համար պետք չի սենց։ Դիրա սաղ կյանքես կավեն շիկ եմ եղել։ Ճոճաթոռ եմ սարքի։ Բասի մի հատ է կտրենք ուսո։
Էսի բռնի, Մի րոպե էլի, ես մի հատ բան ասեմ, ո՞նց ենք ճոճելու, եթե ճոճատուրի համար պետքա սենս լինի։ Հեսա կանեն կտնաս, էլի։ Ոնց մագան չես լավ հասկանում։ Պրոստո սկեյթ ասարկում, յոստի վրեն գնա գա։ Ազատ այսինքն մենք ժամանակ ունենք, չէ՞ ֆիքսած։ Հələ հա, Էս կապայի։ հələ ժամանակ ունենք։ Իդեպ չէ։ Հավասար ես անում, թե տենց աշկաչափով։ Աչկա չափով։ Այդ չէ։ Այդ սապոն է սա։ Պարկետներ ասարկում։ Այսինքն բանակում որ սապոններ կան, կլուբնիկի համով, դրանցից է։ Չես կերել բանակում սապոն։ Կլուբնիկի համով։ Չեն կերել են ասել։ Այսինքն մենք եթե Այս պետք է թվում է լովին պրոստը դզելա։ Դզելա կտրել, այդպես մանր բաներ է կտրում։ Ինչի՞ է բայց։ Ռուբիկ է ասած։ ախպերս ամեն մեկին է մարդ իր չափին է ճոճակով սարքում։ Ապե մագան պետք է նստի։ Հա, Ու ես քո չափով սարքում։ նաշակի։ Էսի վերցրա, Որ հաղորդման վերջում Էսի վերցրա, Նա տանի տուն։ Դեզի դու ինձ օգտագործում ես։ Ոչ։ Ահա։ Բայց սերին ինչ համար է։ Ասենք եթե կար սերի, ինչի կանաչ Այ, մա, գեղցի։ հիմա Էս չեք- գույն գոյություն Ախպեր ունի։ թրենդի մեջ ենք հիմա, թե գործի։ Արի։ Լսի։ Հիմա իսկ բանը ուգալոկներ կան, ուգալոկներ։ Ուգալով միանշան է։ Ուրա։ Ման արի։ Ես ինչի մանա։ Ու գալոկը ինչ է։ Էն որ Ուգալովն է։ Էն գիտես ինչա, որ ասենք էսի սրան միացնում է, ուգալոկա կոչվում Հա, է, լավ, էսի սրան։ հասկացա, ես էս Ապա շուրուպով խփում։ Շուրուպը արի մագա պահի։ Շուրուպով չէ, Օ, դրել, արի, դրելա բես պետք։ Դրելա պետք, արի։ Ասա, հարցը ասա։ Հարցը։ Արի, պետք չի։ Ինք կո ապրանքանիշի հիմնական գույնը։ Ապրանքների հիմնական գույնը։ Կանաչ, կարմիր, մոխրի ասֆալտ, նարնջագույն։ Նարնջագույն։ Ո՞ր դիզի մացած։ Ո՞նց իմա։ Ուրա նարնջագույնը, ցույց տուր։ Հպարու դաջի։ Ճիշտ է, ման այդ թե կապես։ Բանը, դրելը։ Էս դրել է։ Հեսա։ Այս հարցը Սուզի Շանելի համար էին գրել։ Էսի։ Պրոստը շուտ տվեցի։ Բայց էս դրել չի։ Ինչա, բայց ինչա։ Էսի դրել չի, էսի Շուրուպա շուրուպա Հա, ձգելու պետք է բանը։ սրամը պետք է։ Բադա դրել է։ Բադա ոչ։ Շուրուպները ձեր դիմաց դրած են։ Հիմա էսի կարան չէ օգտագործենք առանց հարցը պատասխան։ Ես համել ուզում եմ ես ամեն ինչից ինֆորմացիա ունենամ։ Սա դրել չի, գոնե չի դրել, հա, ինձ ասեք դրել, ես որ իմանամ։ Էլեկտրական, պտուտակահան, պտուտակա սխմիչ, պտուտակա Վախես ասում դրել։ դնիչ։ Ես խառնում եմ իրար։ Դե հիմա հավերիք չբերացրեցի, բայց այս սխալ ինֆորմացիաներով Արի, ողջ ծանրաբեռնում ես։ Արի, կարում կարաս անես։ Հա, Վստահ ես։ հա։ Պահի դու ես կանեմ։ Ես եմ ուզում։ Լավ, всё։ Ազատ թե շտապօգնությունը շուտ է հասնում։ Մագա, լսել եմ, եթե չերես եղունգ ես անում, ավելի լավ է այդում։ Ու միցես լսել։ Լորից։ Որոյս սիչո։ Դատի չո։ Չէ, մեխը կարճա։ Մեխը կարճա։ Մեխը կարճ է։ Իսկ ունեք ավելի երկար։ Նա երկապ է, դրած է ձեր դիմաց։ Բա Մենակ էս ի՞նչ է։ էսի։ Այն մյուսը ի՞նչ է։ Էսի սրա համար։ Բա էսի թարսել է, չէ՞ պտտվում ես Հա։ գիտեմ։ Հա, պետք է բայց փոխես։ Բայց էսի պետք է ասած փոխես, ուրա։ Սենց։ Լտու։ Բայց չի լինելու։ Իդեպ դուք սոսինձ ունեք գցած, որը շատ լավն է։ Օ, ճիշտ է, սոսին, ճիշտ է։ Կարակ օգտագործեք։ Դու անկան։ Եթե ոչ մի բան չունեք, սոսինձը հերիք է։ Իդեպ։ Դու վստահ ես։ Ասած Ազատ այսինքն դու ես ամեն ինչը սարքել ես։ հապե տանը փորձել եմ նոր եմ դրել։ Հենց հիմա սաղ տունս է թոճա։ Մեզ բայց մի հատ բան է պետք որ կտրենք սա, էդի ունեք։ Ունենք։ Մի րոպե, ատամներով Եթե չեմ։ անվճար կտամ ձեզ։ Ուրա ասա, էլի։ Ուրա։ Եթե տեա դրած անվճար չի։ Լուբոյ բան ինչը կտրում է, նայ։ Գտա։ Ինչ է կտրում։ Այդ է։ Բայց դրա համար հարց եմ տալու։ Չէ։ Չէ, Հարց լավ։ եմ տալու։ Բագա արի ատամներով անում, ջանդամ։ Ապա հարց եմ տալիս։ Ոչ։ Հեսա, բան։ Ասում եմ դրանով հարց է տալի։ Հարց, լուբոյ բան ինչը որ վերցնում է կտեից հարց է։ Ռասի։ Մի րոպե, ուրա իմ բանը բաբաչկեն։ Ցոնքից մեջ։ Հեսա, всё։ Բաբուչ չէ։ Չէ, պետք է հարց տաս։ Տուրինց։ Չէ, Հարց եմ տալիս լավ դե։ Մի րոպե մի հատ էլ մի տուր։
Ասենք կարող է այս վերջի հարցի նման հեշտ հարցային չեք ուզում։ Լավ, դու։ Դուր, լավ, ասա։ Կարող է, Ասա, արա։ բայց կարող է, էլի։ Ահա։ Չինաստանում քանի օրում են կառուցել 52 հարկանի շենք, այս վերջերս ա եղել։ Մեկ օրում։ Դու լսի։ Հա, բայ։ Ինչ Տարբերակ լեզեր։ Որ ավդ բասիկանը չի ուրեմն տարբերակներ չունի, ազո ասա։ տարբերակ A 12, տարբերակ B 19, տարբերակ G 25, տարբերակ D 36։ Ես ես վերջից տեսել եմ, ասից մեկ օրում։ Ղալատ են կերե։ Fake news-եր ես կարդում։ Մեկ օրում բացումը կարան անեն նրանք։ Եթե չարչարվեն։ Իսկ մի հատ հուշում չկա, ասենք։ Հուշումը դուք երկուստե տարիքում եղել եք։ Սենց հուշում։ Հələ մի հատ ասա, արի տես լսի ինչ ասում։ Տարբերակ A 12, տարբերակ B 19, տարբերակ D 25, տարբերակ D 36։ Ասում երկուսս այդ տարիքում եղել Սաղ են։ տարիքներում եղել է։ Վերջին Երկուսը տել։ Այսինքն Այնտեղ երկու տարբերակ կար 12։ դն հելավ 36 չես եղել, չէ՞ ոչ դու որ դու։ հա։ Եվ շո դն հելավ։ 12 կամ 19-ն է։ 12, 19, 25։ 12 Հա, վստահ ես։ կամ 19-ն է։ Իսկ ես շուտ ենք եղել, թե Իսկ այդ տարիքում ենք եղել։ ասել է, թե չէ։ Okay։ Մարտեղի, ասա։ Լավ։ 19 թե 25։ Դե լավ ասեք։ Ասա, արագ ասա։ 25 Ճիշտ է։ Չէ։ Չէ։ 19-ն է։ Պատիժ պետք է անենք, դե մի լավ մտածի։ Հիմա Հա։ մագան Ահա։ մուրճով պետք է խփի մոտիկ։ Ես համաձայն եմ։ Դը։ Այդ մի վարքան, ես գիտեմ, որ այս ընկերությունում կա կոշիկ, Ահա։ որ ես կարամ հագնեմ։ Հա, լավ պաշտպանիչ կոշիկ կա, որը մի քիչ կմեղմացնի քո ցավը։ Ոչե։ Իսկ ո՞մա կպաշտպանի։ Իսկ ո՞մա կպաշտպանի։ Կարաս կոշիկով չարգուչին խփես, ոչի։ Չէ, ես վերցնում եմ էսի։ Հետա կոշիկը հայքի։ Իսկ գրած է, ասենք ոնց ենք հագնում։ Լավ, արի։ Իա, ես կարամ ես ուզեմ։ Ժելեզնի չլավիտի պես, ինձ կանչում ես գալիս է։ Էսի չագուչ, հա։ Չա, արեցի կվարտա, չարգուց ասա։ Դա չարգուչա։ Կվարտ ասա։ Չարգուչա։ Ես վստահ եմ որ դա չարգուչա։ Որո, չէ, օրո, օպե կմեռնի ինքը։ Ապե, հայցի թող խփի վայ։ Ասենք կարայի ասեի չարգուչով պրոստա ոտի, հիմա էդի որ հագնում ես փոքր վալդով։ Որս ասենք տոնը տատի ունեմ, ո՞վ է պահել իրան, եթե Հակի, ինձ չի հետաքրքրում, ես Ես ապահովա գրված եմ։ Տատից լավ է, առողջությունը ոնց է տատի։ Դու տատի պես։ Տատի պես, տատին պահի չես, այդ բան։ Ախպեր մի վարքան։ Հա։ Ախպեր լուրջ մի վարքան։ Ուզում եմ Ես այս հաղորդման ամենասիրածս պահն եմ, այս դուրջը, ես որ իմանա այդ անեցիկի հետ կգայի։ Չէ։ Ախպեր լսում ես։ Ես ուզում ասեմ, այս լավ։ Մի խփի, չի ջոգում, խփի։ Ախպեր մի վարքան։ Հո։ Ախպեր դա Լսի ծանր է, դա չեմ կարա պահեմ, ի՞նչ է դե տղա ես էլի բայ։ Մագած, բայց լավն է չագուչը։ Շատ ծանր է։ Չէ։ օրը հոնգից մոս։ Գիտես։ Շատ ծանր է, լուրջ եմ ասում։ Գիտես չէ որ ուդես խփելու։ Հա։ Ստավաց։ Դավայ, всё, վեկան ինչ եք գոտում, չէ։ Ես չեմ ուզում այս կոշիկների։ Ես քեզ հետո կառեմ։ Ոնց ես ուզում Դավայ, շուտ։ ցավա։ Արագ, ապա սկորի կանչեք։ Բանը ինչի համար ենք պայքարում։ Լանցետի։ Չէ, ոչ, Չէ, գնա շոկատրի մկրատի։ Մկրատի։ Հա։ Դավայ։ Ժողովուրդ ոնց եք։ Բայց պետք է օգնեք Դու։ ինձ։ Չէ։ Ապե իդեպ ժամանակի տեսա անցել է։ Դե ոչ չխոսցնես Ազատ ջան։ Շնորհակալ կլինենք։ Իրանք նոմա սաղիրանման ազատ են։ Հա։ Կամ Ազատ։ Ասեն ես ոնց դիմացա լովի, ասենք հեծանի վեր ասես սարքենք։ Ջոգում ես հեծանի, Всё, նայ։ լամինատից։ Ես որ լամինատի գործ էի անում, արստավորս ասում էր, արեք լովիկին հաստավել եք արա։ Ես ես սկսում ենք։ Չի կսվում, սպասում ատեն կտրեմ։ Միկիս ոնց հա։ Ու ես գիզուտե պո մաման գեզի ուտի միք։ Շան հետա, սիմանա, չգրեք։
Բամելը։ Մագա Հարությունյանի երեխա ունի ապորինի կա։ Կարող է թարգենք ճոճաթոր սարքերը շանամար բուն սարքեն։ Չէ, չէ։ Լսի, բայց Իսկ դու դու ճոճաթոր Ես լսի մի կենտրոնացի խոսնում եմ որ անկապ կարվի։ Իսկ դու դու բայց ճոճաթոր ես սարքելու վերջում բուն ա դու զգալու ինչ ուզես արա։ ինչ։ Թամը ձեռների։ Բայց հով է, նա ինչ հով է։ Հա, սարասնող է։ Սառասնող է, նայ։ Կարաս բան, դեմքի Նոյ ովեշի։ Вот մաշնյակ, հա։ Այո։ Ահա։ Այսինքն հիմա էս են արտադրում։ Արա, բայց էս իսես պետք է չկապցնենք։ Բավանց պետք է կպցնենք։ Ինչի՞ դա պետք, ինչի՞ Մասնագետ։ Ախր չի ասում է ինչա սարքում։ Իսկ դու ուգալոկ ես սարքում։ Ախպեր, արի, լավ, ես հիշեցի շուտյանը։ Բռնի եսի։ Բռնի։ Տեսար։ Չի կպնում է։ Ինչը չի կապնում, դիստ է։ Սա ձեռներիս է եղել կլե։ Ինչը, կլը չի կարող ձեռնի դրել։ Ծորած։ Չէ, հեսա։ Ես կլեով կպցրել ասում եմ տեսար, շատ վստահ եմ, որ չի եղել։ Նայ, չի, նույնն է լինում, ինչը որ։ Դե լավն մի է։ Всё, էսի մի վարկա։ Մի ինձ խառնեք իրար։ Լավ։ Ասենք մի քիչ հետո պետք է մագան նստի ջոգում, ես։ Ապա ես չգիտեմ ով է նստելու, բայց Մի քիչ էլ որ սենց շարունակի հաստատ խփելու եմ գնամ նստեմ։ Ազատ ջան։ արա էսի չէ, սենց չենք անում։ Ինչի՞ նոր ես խնդրում։ Ապա չգիտեմ ինչ անեմ, մի վարկա, Չէ, ապա։ ես այն կվալտը երևի էլի վերցնեմ նավշակին։ Ինչ ենք սարքում։ Ճոճ։ Ապա խմցնում ենք, Ինչի համար ենք բայց հավաքում։ համ խմցնում ենք, համ խառնում ենք իրար։ Կվանտով Դոզա չունես ոտիս։ մի խմի։ Դե դուք խմես։ Ջան, Մուգիկ ջան, մաման ինձ է ցենց էծում։ Եթե ինձ իստեղ վնասեք տալիս։ Այ մարդ վայ։ Միկի էր անունը։ Մկո։ Մկո։ Պաշտպանիչ ես որ գա։ Ինչպես։ Պաշտպանիչ ես։ Հա, հիմա որ թողեք կգա բան, լովին կուտի։ Չէ, չեմ։ Խոփել է։ Շատ եմ խոփ։ Ապա սխալ տեղ ես փչում։ Չէ, ճիշտ եմ Սոսինձի վրա եմ փչում այդ անտերը։ Դա մայր գնացել Ռուսաստան։ Հա, բա լամինատի գործ է անում։ Փեդի հակառակ կողմն է փչում։ Լավ, Բայց լավ սերիալի անում, փեդի հակառակ կողմը։ Թևի տակ, հա, պետք է թևի տակ։ լավ սերիալի անուն ասեմ։ Հա։ Ռուզանի կայֆը։ Կայֆը։ Ռուզանի Հետի ուղարկի գիտես ում, մեկից մեկ կհանեն այդպես անունը։ կամ բանը։ Քրտնած գործը սառոցի վրա։ Բայց Մագայները։ անհավասար է, սա անհավասար է կտրտեսենք, սենց Բայց դա ճոճվել է, հետի չի ճոճվել է։ Պրոստը ինչ որ անկապ կոնստրուկցիա հավաքում, որը կարա քանդվի նստելուց։ Պրոստը կարա Ու ճոճ։ այդ ընթացքում համարենք, որ ճոճվեց։ Հա, նա չի շարժվում։ Աբրես։ Դեր մեզ մագա ինչ եմ անում, հանում քեզ եւ քո համար։ Էսես տենք դնում։ Որ ինչ լինի։ Որ դրեք հետո սրա վրա ճոճվես։ Մագային բացատրին ինչ ես ուզում։ Ես ասում, Մագան դու կարաս կա- օգտես մենակ։ Հա, օգնեմ, բայց խանգարի։ Հիշում ես սևակը ոնց էր օգնում ինձ, ապե։ Ես։ Պետք է մագանել, Ես ջոջի անեմ, ինչ ես անում, որ օգնի քեզ։ Ահա, էսի փչում ենք, արի։ Դի կպցրա։ Օ։ որ ես դեռ չեմ բանան։ Էդի ազոյի Ապե որ ասում էին մազերի լամինացիա ես արել, այդ հիմա պնդեցրեց, լավ է, առողջանալ։ հա։ Հիմա նայ մագա։ Ուշան։ Ինչ ես բան արել, ճիշտ է։ Սպասիլը հիշեմ էլ ինչ պետք է անենք։ Հա, հիմա նայ, էսի նստարանն է։ Որ պետք է Նստեմ, բայց ո՞նց է ինքը ճոճվելու։ ախպեր սպասի։ Подожди։ Մկրատ, հա, մկրատը բեր։ Մկրատը ստեղ դրած է, չես տանում վերցնել։ Թող մի հատ բեր, ուրա, տեսա։ Կա գործում այսինչ։ Ձա, կտրի։ Ահա։ Ես ուզում եմ աշխատեմ, դու եկել ես տեղի քեզ ես ցույց տալի։ Չես թողում ես ինչ-որ մի բան անեմ, հասկացա։ Ժողովուրդ, լովին ուզող չկա, սա մի սակրի ովնա մի քիչ։ Ներքել Այդ արդեն փափուկ տեղն է սարքում։ Հա։ Նստատեղը, Հա, որ չէ, պրոստը փոշիները մաքրելու համար է։ հեսա, նա հեսա։ ասեմ ավելի։ Հիմա նայ, հա։ Ահա, всё, Մագա, Վայմ 0։ 0, էսի վեգան։ չէ, մամա, ինչ արա։ Ախպեր սպասի, ճոճաթոր չէր հասը։ Օքեյ։ Поиском давай как приготовить ճոճաթոր սմագ։ Ուրիշ գործիք պետք չի ինգոից։ Ինգոյս լիքը գործիքներ է պետք։ Տան համար թե հիմա։
Տան համար Այդքան է։ ո՞նց է սկսում ես։ Ինչի Սպասի։ կտրեց։ Մագա ջան, ինձ թվում է թե ինքնակլեյվող է։ Всё։ Հա։ Հա։ Okay։ Կլեյը ռասխոդան, աղա այդտեղ։ Ու պրիտոմ նայ ոնց է կտրել, որ ես հիմա այստեղ մեկը պետք է թող, հա։ Մի արա։ Կկպցնենք։ Դա չէ մի արա։ Ոյ։ Այս կանե։ Թարս։ Այո։ Ճիշտ է։ Բայց դե ավտոդվեց։ Ոյ, կսվեց վրե։ Մի։ Մենք անձերոցի կտաս ազատ խնդրեմ։ Չորացավ ձեռներս։ Մի կպցրա ձեռներից։ Չորանա կմեռնես։ Անզերոցիկ պետք է։ Հա։ Էս ինչը որ տալիս ես առանց հարց, հա, ես շպրտելով, հա։ Մի արա դի կպցնում այր, մատրի քանի։ Էդի մի անգամ ես արդեն պատիժը մեջն է։ Լուրջ։ Ոյ, ինչ անեմ հիմա։ Մի արա ասում է դի կպցնում այր։ Չորացնում եմ գոնե։ Հա չորացնում ես կպցնելու է։ Այ, ազատ ջան։ Ես ասի ախպերս, ասենք։ Լեյլա Սարիբեկյանին կանչեք իմ հետ փոխա։ Դրունքները։ Էդի չէ, Այդա Սարգսյանն։ Օ, մի կպցրա, կլեյ արա, հայրը չի հասկանում սա։ Էսի 1, 2, 3, 4։ Մի արա, всё, մի արա։ Ես հետո ո՞նց եմ հանելու ձեռքերից ես կլեմ։ Էդի արտադրողներին կզանգես կճշտես։ Ացետոն, Ացետոնով։ բենզինով, Վե։ Բենզինը պետք է խմեմ։ Հիմա նայ։ շամպուն։ Վերջի մենք ինչքան ժամանակ ունենք։ Չէ։ Ну, մոտավոր։ Ստեկալեքսի։ Ես օբշի։ Հա, ոչի։ Քիչ ժամանակ մնաց, վրազ։ Մենք- Վրազ։ Տեն։ Հիմա վերջում դագաղա սարքելու։ Էսերն է։ Ես էլ չեմ գողում։ Խնդալու կրնի վերջում բան, տենց ժելեզնի չվավիցի նման ինչ-որ ավակու ինչ-որ մի բան դառնա։ Всё, լավա, всё։ Մի անգամից տապին վրան ճոճա։ Всё, տա։ Այդ դրա բերան փագի, որ տանեմ տուն հետս։ Ալես փեդը մի քիչ բերես կոմ։ Ասենք եթե այդքանն է իրանելու, այս սրանք կտրել տվեցի։ Որը։ Սրանք Նով հասկացար չափել է ինչի համար։ Հա։ Բայց քանի որ մենք չունենք ժամանակ չափելու։ Մագա հələ ձախ ոտին է, ինչքան է բարդ։ Մի վարկը։ Բաստեղ ցել տվեցի։ Որը։ Էսի նավսակի քաշում ենք։ Իզալենտը։ Հա, պրոստը որ ունենք, քաշենք։ Հա, ինչ ունեք օգտագործեք։ Որ չընկնես վրից։ Ես չեմ նստի սրանը, սա խլի է։ Չէ, կլեչ։ Մանա, էսի դնում ենք ոտի տակ։ Արա կլեյ այդքան խես կսե, եթե ոչ մի բան չի կպնել։ Թո։ Դիստե։ Չի։ Նով, իսկ այդ իզալենտի դնելը դիզայներական որոշում է, թե Հա, պրոստը ապուշես։ որ կլորությունը նի ճոճվի էլի ինքը։ Կլորությունը սրա մեջ է։ Всё, Ես սրա։ էլ ասում եմ, որ գնաս ծումենքի շուտ եկավ։ Շինարարության մեջ գործ։ Լավ, всё։ Մենք պատրաստ ենք։ Ոչ պատրաստ չենք, ես կրեի։ Ապետ ճոճա թորա։ Հա, Ես մտածում եմ քեսն չես հասե ապետ ախպեր սանկա է, սանկա չէ ասե։ Ես էի ուզում ասեի, Ախպեր մամական պետք է նստի ճոճվի, չէ։ Այո։ Всё, մենք պատրաստ ենք։ Okay։ Ես հիմա Չէ, կգամ մինչև այս կլեները չչորանա, ես պատրաստ չեմ։ Հա, սպասենք թե չորանան։ Ում կողմ։ Դու։ Այ։ Ես կգամ այդտեղ հեսա։ Մենք ունենք պրոֆեսիոնալ ժյուրի, ասենք, բան։ Լավ, իսկ դրա որտեղ եմ ջոջվել։ Հա, դու նստում ես թե դեմքով դեպի ենկոմ։ Ու ճոճ։ Սենց ես։ Դու ես Ժոժ մտածում ես, որ էսի ճոճվելու։ Հա, բայց չես դնում ճոճվում է։ Հո։ Չնայած մի տալ երաշիկովը կարող մի հատ է վերցնել։ Всё, ինձ թվում է պատրաստ է։ Բայց ինձ թվում է սեղանի վրա չնստի։ Հա, Դնենք։ Էսի որտեղ է ճոճվելու։ հեսա գնացես ես քեզ կճոճը։ Գոնե այս ոտը թողեիր, որ Հա։ կարճ ու բան երկարելներ, գոնե այդ վաղ կճոճվեր։ Իզոլացիոնն ես դնում։ Բայց հիմա էսի ես որտեղ եմ ճոճվել։ Նստի, Սպասի։ պետք է պարբոն Բաս փոխեմ։ մի վարկա։ Գիտես ինչ արա։ Խնդրում եմ, ես մի բան ինձ լսի։ Էր միացտե ոտ դիր միացտե, ես սենց իրան կճոճեմ։ Մի հատ խնդրում եմ, ուրա Ստե՞։ փետերը։ Առ, էս ստեից փետերը կտրի, դուր էլի։ Ժամանակ չունեք։ Ունենք Ունենք, դու ոչ ասել մի քիչ ունենք։ Մի էլ։ Խնդրում, այդտեղից չէ, ստեղից։ Բե, թեք էստե։ Այս սրա ծերից երկու հատ կտրի։ Ես պիտի։ Հա, հրակ, հարամրնես։
Բռնի։ Նա, անասում։ Էսի մեկ։ Սրա չափով կտրի։ Հա, всё։ Արենկո։ Էսի ազատ իշքան ունենք։ Ունենք արի։ Վարքյաններն ա գնում։ Մի անտեսիկ նորից կպցրու։ Հանգիստ, միայն։ Դիվե շեն հետանում միջև այսօր քշում եմ։ Մի շաբաթ անցեք ոչ մի, ասենք երաշխիքով բանո։ Լուրջ սարքել ես հեծանի։ Հա, բայց Լավ, ասենք անհամեմատ հեշտ բան եմ ասել։ Դու ինձ հեծանիվ ես ասել։ էսի սես։ Ես քեզ ճոճաթոր։ Չէ, դի շատ, հա։ Նայ, նրա վրա կպցրու։ Էսի եկալ։ Մագը, բայց այդպես չի ճոճվի։ Չէ, հերիքա։ Համեմատած իր ասածին կճոճվի, էլի իր սարքածին։ Okay։ Всё։ Էս всё չի։ Ինքը չի նստելու, այն անկապ կպցնում է։ Զգուշ, ստեղից։ Ստեղից։ Գուշ, կամաց։ Ախր ինքը չի նստում, դրա համար է տենց ելնում։ Ոնց ելնում։ Բան ես էլի եւ էջը չի, ոտը Հիմա- կդնես, ոնց կկպցնես։ Հա, հիմա- Սեղանին չեմ նստելու, չէ՞ որ նավսակի չեմ դնել։ Ստեղ։ Կապ չունի, չէ՞ ոնց կճոճվեմ։ Ոնց է կոչվում այս մոդելը, մի հատ ասեք։ Insignia turbo։ Սա New School ճոճաթոր։ Դա։ New School։ New School։ Այսինքն New School ոճը ոնց է ստեղծվել։ Այն հին рэպերները տեքստեր են գրել, լավ չի ստացվել, քսենը զիբիլը ջայլը եկել է երկել է։ Ըստիս։ Ես ուզում եմ սկրիպտանի տասայի, պրոստը Չէ։ զիբիլի մասին խոսացի։ Սկրիպտանի տասի, Չէ, սկրիպտանի չի։ Չէ, կիսա սլատկի։ Okay։ Մագա։ Մագ։ Այ, Եթե պետք չի գալու մատը։ Մատը Այստեղ вообще ուրիշ խնդրեմ առաջանալու, դրան հիմա։ նայ, հիմա ես սխեման ասեմ, Ոնց ես է եմ նստում, հորին։ լավ։ Ես եմ հորին։ Դեմքով նստում ես ստեղ, Ահա։ ստեղ։ Ալես հովինել։ Չէ, ու սենց ես սնում։ Կլինի ես վերջում ցտկի ես եմ արել դա։ Հա։ Բայց մի վարքան էլի։ Միկին ում ես կտակում։ Միկի, մամանի Միկին ուրա։ Նստի, всё։ Նստի։ Նոց Միկիս վերջին անգամ տենա, ոյ ձակս։ Ես կբերեմ ռեանիմացիա հետդ։ Եթե դիմացա միտինգ կբերենք։ Ահա։ Նայ, ոնց է ճոճում։ Դավայ, գնաց։ Ոյ, Չէ, գնաց, նայ։ Ճոճվի։ Հո, գնաց։ հիմա ճոճ։ Ճոճաթորը, նայ, ապե։ Տեսար ոնց է ճոճում։ Բրիտամ ես էլ իմ գյուտներ որ պետք է։ Ճոճաթորը, ճիշտ է։ Բայց ես դա։ Դրացի։ Միտի։ Մամանի ձակը նարի Դոն ճոճա։ Կարլեոնի պես նստի ու շոյի պրոստը։ Այդ շոյի բանի, փիսոյի։ Կիկը։ Աստը մակացրեք կադրը։ Մամանի հրազգությունիկն է։ Տեսակ ոնց էր կարոտել, դու ունես։ Հատ կատու չունես։ Ինքը ինձ։ Տյանը։ Ոյ մամանի մուկը։ Լավ։ Դու համարում ես, որ մենք կրեցիք։ Մագանեսի կարատանի տուն, նոր տուն է Նայ։ տեղափոխվել։ Ունդեղ դնի գրի «At создатели Levon»-ը։ Ես առաջարկում եմ խաղարկենք էսի։ Խաղարկենք, համաձայն ես։ Խաղարկենք, ով ճիշտ անվանում կտա, ու ավելի խնդալու։ Ով խնդալու անվանում կտա այս Կտա։ ճոճաթորին։ Մենք իրան անձամբ նվիրենք։ մտածեք։ Բայց Կոմենտներում իշի գրեք։ սարքես։ Հա, կարող Մագայի անունի հետ կապ ունեցում։ Մագաթոր։ Էդի Մագաթոր մենք մտածեցինք։ Մենք կրեցինք։ Չէ, մենա։ Չէ, լավ լուրջ, կոմենտներում գրում եք թե ինչ անուն տանք այս ամենին, ու մենք այն ձեզ կնվիրենք անձամբ ես եւ Ազատը։ Հա, իսկ Մագա, քանի որ դու մեր հյուրն ես ու քեզ պետք է ինչ-որ նվեր տանք։ Հա, լավ, ելն եմ։ Հա, հեսա, Մագա ջան, այս մի բաժակով է խմենք։ Միական ես, Ես զգացի, որ դու սիրեցիր այս տվալը։ էսի խեյտաների գլուխը կջարդես սրան։ Էսի հա, մոտը դու պայս։ Ջեբի է։ Ով չէ, բան չեք անում։ Իրանց ու մայզ բիվան անում եք։ Նայ, դնում ես ջեբը։ Ջեբի կվալտա։ Հա, ու ֆրում։ Բայց Միկիցի։ Հա, մուկիկ, ինչա մուկ։ Ով է Ազատ, նա։ Միկից նմանակ կես։ Ոսկոս մազեր գտրել ես արդեն։ Էй, Մագա ջան, առողջ ես, բալես։ Մի խոսքով Ձգումերս պահագար է, խմեք։ Օշ։ Ալկաշ, մի խոսքով մերսի Մագա ջան, որ եկար, ռուսով դուրդ եկավ ես։ Խառնաշ։ Այս ամեն ինչը ինչ որ կատարվեց։ Հրաշք չեք սա, չէ։ Կխաղարկենք, դրեք կոմենտներ, բաժանորդագրվեք եւ տարածեք այս վիդեոն, որ մինչեւ մեզ լավ զգանք։ Հետո կարա քանդիկ օրինակ ինձ կոչ առանձին օգտագործեք։ Չէ, կարաս նստես, սկոչա պենջալի։ Ոնց ես չի փարածել։
Բրատ, դու երեխա չունենաս լուրջեմ այս։ Ես չես սարդի արա։ Ճոճաթոր հիմա պետք է անպայման դեմո հետև գնա, կարա աչուձախ գնա, տազա ոչի է։ Ոյտե, հարց չկա։ Բայց հարգելի մեր հետևորդներ, ովքեր մեզ նայում են, այս լով է սենց բան սարքել։ Օգտվում ենք Ինգո շինարարական գործիքների մասնագիտացված խանութ սրահից, որը Հայաստանում ներկայացված է պաշտոնապես, այսինքն պաշտոնական ներկայացուցիչն է, կա գարաժ մոլում, կա փեթակում։ Մի խոսքով, այս սենց գործիքներ մի տարվա երաշխիքով չգտնի ոչ մի տեղ։ Դու մի բան ասա, կայնած ես։ Ինգո, կառույցի աշխարհը քո ձեռքերով։ Բայց սես չէ էլի։ Նորմալ ասեմ, չափով, ձևով։ Էսի աշխարհ չէ, էսի դժոխ։ Էսի ես էսի նաև սարքել եմ, որ ես ոտերը մագան հանի, սանկով իշնի։ Ինքը բարձրադիր գոտիները ապրում։ Բարձանը։ Որ հետո բարձր։ Արի, ախպոպես։